Օրերս կյանքի ուղիներով հաղորդման հյուրն էր Ջուլիետտա Բաբայանը, Star News-ը հետևեց զրույցին։ Դերասանուհի դառնալու նրա մանկության երազանքի մասին բոլորը գիտեին ու բացի մեկից բոլորն էին վստահ, որ մի օր բեմ է հասնելու։ Հայրս կտրականապես դեմ էր, որ դերասանուհի դառնամ, բայց դե պապայից թաքուն գնում էի ամեն տեղ։ Ջուլիետտա Բաբայանի սերը թատրոնի ու բեմի հանդեպ ի սկզբանե այնքան մեծ է եղել, որ դերասանուհին անգամ իր անձնական կյանքի միջոցով է փորձել հաղթահարել արգելքն ու ի վերջո հասնել իր երազանքին։ Բավականին վաղ տարիքում է ամուսնացել, 20 տարեկանում եւ ավելի շատ հանուն նրա, որ կարողանա հանգիստ ու ազատ զբաղվել իր մասնագիտությամբ։ Այդ ամուսնությունը սակայն նրան չտվեց լիարժեք երջանկություն։ Առաջին իսկ հնարավորության դեպքում հեռացավ ամուսնուց ու ամբողջությամբ իր ուսերին վերցրեց երկու աղջիկների խնամքն ու հոգատարությունը։ Սխալ ընտրություն էր, երևի պետք է մարդուն սիրես, որ ապրես նրա հետ։ Բավական երկար ժամանակ, 20 տարի ապրեցինք միասին։ Հենց խելքս մի քիչ կտրեց, հասկացա, որ սխալ տեղ եմ ընկել, սխալ ընտրություն եմ արել։ Բայց արդեն հնարավոր չէր, որովհետև հայրս շատ խիստ էր ու լսել չէր ուզում։ Մի անգամ, երբ ասացի դրա մասին, ասաց՝ դու ես գնացել, դու ես ընտրել, դու ես ամուսնացել։ Թատրոն, դե կեր թատրոնդ։ Ինքը մահացավ, նոր որոշեցի այդ քայլին դիմել։ Թատրոնում սենսացիա էր, ոչ ոք չգիտեր, ես չէի արտահայտվում, ցույց չէի տալիս, անընդհատ ժպտալով։ Երբ իմացան, բոլորը զարմացան։ Շատ խոսակցություններ եղան դրա շուրջ։ Հիմա օրինակ այսօր ամուսնանում են, 2 օր հետո բաժանվում։ Ոչ ոք չի զարմանում, այն ժամանակ դա պատմություն էր։ Ես կարծում եմ, երբ ամուսնանում ես, նախ պետք է շատ սիրես, որ ամեն ինչ լավ լինի։ Տղամարդը կարծում եմ պիտի աշխատի, այն տղամարդը, որը աշխատասեր չի, այդ տունը տուն չի։ Ինչքան ուզում է կինը աշխատի, սեփական փորձից եմ ասում, 4-5 տեղ վազվզում էի, որ իմ երեխաներին պահեմ, իսկ նրա պետքն էլ չէր։ Իմ հայրը, որ գալիս էր, երբեք դատարկ չի մտել տուն։ Տղամարդը պիտի ապահովի սնունդը, հագնելիքը, ամեն ինչը, ամառային հանգիստը։ Մենք միշտ ծովափ ենք գնացել, մեծ ընտանիք էր, բայց նա կարողանում էր ամեն ինչ անել։ Միշտ այդպես եմ պատկերացրել տղամարդուն, երբ տեսնում ես քո ընտրածը այդպիսին չի, արդեն նայում ես ուրիշ տղամարդիկ ինչ տեսակ են։ Նշենք, որ ՀՀ վաստակավոր արտիստը եղել էր նաև Life-room-ի հյուրը, որտեղ ևս խոսել էր վերը նշված թեմաների շուրջ։ Հաղորդավարուհին զրույցը սկսեց դերասանուհու խնամված ու գեղեցիկ տեսքից։ Նա նշեց, որ Ջուլիետտա Բաբայանի տարիքն իմանալով հանրությունը շոկի կենթարկվի։ Այս խոսքին դերասանուհին ժպիտով պատասխանեց. «Այո, մի քանի ամսից կդառնամ 80 տարեկան, երևի միշտ եմ այդպիսին եղել»։ Կինը միշտ պետք է խնամված լինի, սակայն թատրոնում աշխատող կինը առավել ևս, այլ տարբերակ չկա։ Տարիներից չեմ վախենում, որովհետև չեմ զգում իմ տարիքը, դա երևի բնավորությունից հոգուց է գալիս։ Ինձ հիմա երջանկացնում են իմ թոռները, ավագ դուստրս 58 տարեկան է։ 5 թոռնիկ ունեմ, ամենափոքրը 16 տարեկան է, իմ ընկերն է։ Թոռնիկներս բոլորն ինձ Ջուլիա էին ասում, չեմ սովորեցրել, որ տատիկ ասեն։ Այնպես որ ընկերություն եմ անում իրենց հետ, երևի դա է երիտասարդության գաղտնիքը։ Երիտասարդների հետ երիտասարդանում ես։ Գուցե տխրություն էլ ունես սրտումդ, բայց պետք է ցույց չտաս եւ չփաթաթվես դիմացինի վզին։ Ծոռնիկներ չունեմ դեռ ու ասում եմ արագացրեք, պիտի ծոռ էլ ունենամ նոր։ Դժվարություններ լինում են բոլորիս կյանքում, բայց ես միշտ կենսախինդ եմ եղել։ Մանավանդ երբ բեմ ես բարձրանում, հանդիսատեսը չպետք է տեսնի քո տխրությունը։ Պետք է աշխատես այնպես, ինչպես պետք է։ Դա բնավորության հարց է, բայց դա չի բերում նրան, որ ես խաղամ իրական կյանքում, ես դա չեմ սիրում։ Սիրում եմ շիտակ ու պարզ մարդկանց, ինչ մտածում եմ, մարդու երեսին եմ ասում։ Ամենաշատը չեմ սիրում, երբ ստում են ու ազնիվ չեն։ Երբ դերասան ես, միանգամից խաղը զգում ես։ Սիրված դերասանուհին պատմեց նաև իր անձնական կյանքի մասին, որը այդքան էլ հեշտ ու հարթ չի ընթացել։ Գիտեք ինչն էր պատճառը, որ փոքր տարիքում ամուսնացա։ Հայրս խիստ մարդ էր եւ չէր ուզում, որ դերասանուհի դառնամ, իսկ ես դպրոցն ավարտելուց հետո անմիջապես թատրոնի հետ կապվեցի։ Այն ժամանակ Վարդան Աճեմյանը զանգվածային տեսարանների համար թատերական խմբակ էր հավաքում։ Դիմեցի, ընդունեց, 17 տարեկանից թատրոնում եմ։ Հետո արդեն բարձրագույն կրթություն ստացա եւ Աճեմյանն արդեն ընդունեց թատրոն։ Այդ ժամանակ հայրս չէր թողնում թատրոնում աշխատել եւ ես ստիպված հիմնարաբար ամուսնացա թատրոնից ինչ-որ մեկի հետ։ Բայց դե մենք բնավորությամբ տարբեր մարդիկ էինք։ Նա էլ ինձանից բավականին մեծ էր, 12 տարի։
Բավական երկար դիմացա, հետո արդեն չդիմացա։ Գիտեք, թատրոնի հանդեպ սերն այնքան շատ էր իմ մեջ, որ չէի էլ հասկանում ինչ եմ անում։ Հետո արդեն ուշ էր, երեխա ունեի, մտածեցի լավ, կհամակերպվեմ։ Այդպես դիմացա շատ երկար, երկրորդ երեխան 9 տարի հետո ունեցա։ Հետո միայն նպատակս այն էր, որ աշխատեմ և երեխաներիս պահեմ։ Այդպես երիտասարդությունդ անցնում է, դու չես զգում։ Հետո հետադարձ հայացք ես գցում, հասկանում, որ արդեն 40 տարեկան ես ու ոչինչ չես հասկացել կյանքիցդ։ Հաղորդավարուհին նկատեց, որ տարիներ առաջ ամուսնալուծությունը բուռն արձագանք էր ստանում, ընդ որում կնոջ պարագայում դա ավելի խիստ էր քննարկվում։ Ջուլիետտա Բաբայանը նաև պատմեց բաժանման որոշում կայացնելու և հանրության արձագանքի մասին։ Դերասանուհին նշեց, որ ամուսնալուծության որոշում կայացնելը ևս բարդ էր, քանի որ հայրը դրան ևս դեմ էր։ Երբ մի անգամ հայրիկիս ասացի, որ բաժանվում եմ, վայ ասաց, դու ես ընտրել, դու էիր ասում թատրոն։ Մահացավ, նոր այդ քայլին դիմեցի, որովհետև լսել չէր ուզում։ Բաժանվել եմ 40-ից հետո։ Իհարկե կարելի էր լրիվ ուրիշ կերպ ապրել, բայց թատրոնում էլ շատ զարմացան, երբ իմացան մեր բաժանվելու մասին, մեղադրում էին նույնիսկ։ Հիմա մեր երիտասարդները երբ ուզում ամուսնանում են, երբ ուզում բաժանվում։ Բայց այն ժամանակ սենսացիա էր իմ ամուսնալուծությունը, թատրոնում նույնը, մեր բարեկամության մեջ նույնը։ Ասում էի, էլ չեմ կարողանում, ինչ եք ուզում։ Դժվար էր այդ շրջանը իհարկե, հետո անցավ։ Բաժանման պատճառը ամուսնուս չաշխատելն էր։ Եթե 10 տարի ամուսինս չաշխատի և անընդհատ բազմոցին նստած կամ պառկած լինի, որ կինը կդիմանա։ Որպես դերասան էլ զբաղված չէր, թատրոնից դուրս էր եկել, չէր աշխատում։ 9 տարի աղջկաս ինձ հետ թատրոն եմ տարել, որ կարողանամ աշխատել, մեծ դժվարությամբ եմ մեծացրել 2 աղջիկներիս էլ։ Բայց ունեմ 2 հրաշալի աղջիկ, թոռներ, այդ ամենով բավարարվում եմ։ Իմ ապրած դժվարություններն ինձ դաս են եղել, որ ես իմ երեխաների հետ շատ ընկերական եմ։ Դերասանուհին հայրիկի անունը տալիս անգամ մեծ հուզմունքով էր խոսում, և ի վերջո նա անկեղծացավ։ Հայրիկիս միշտ մեղադրել եմ, մինչև հիմա էլ։ Շատ խիստ մարդ էր, չէի կարողանում ոչինչ անել, ուղղակի չէր թողնում։ Երևի իր հետ չեմ խոսել այդ մասին։ Հետագայում, երբ հեռուստատեսությամբ տեսնում էր, հպարտանում էր, ուրախանում, արդեն հաշտվել էր այդ մտքի հետ։ Անկեղծացել էր դերասանուհի Ջուլիետտա Բաբայանը։ ՀՀ վաստակավոր արտիստ դերասանուհի Ջուլիետտա Բաբայանն արդեն 80 տարեկան է։ Դերասանուհին ծնվել է 1945 թվականին Երևանում։ 1962 թվականին ավարտել է Երևանի Եղիշե Չարենցի անվան թիվ 67 միջնակարգ դպրոցը, այնուհետև ընդունվել է Երևանի մանկավարժական ինստիտուտ, ռեժիսուրայի բաժին։ 1965 թվականից սկսում է աշխատել Սունդուկյանի անվան ակադեմիական թատրոնում, ուր աշխատում է մինչ օրս և միաժամանակ 1965-ից 1990 թվականներին Հայֆիլմ կինոստուդիայում կրկնօրինակման և նկարահանման բաժիններում։ Դերասանուհին այս տարիների ընթացքում նկարահանվել է մի շարք ֆիլմերում ու վայելում է հանդիսատեսի սերը։